Առաջին հերթին պետք է արձանագրել, որ մեր կատարած փաստահավաք առաքելության փաստահավաք IT արդյունքները, որոնք որ ուղղակիորեն նկարագրված էին մեր հայտարարության մեջ, որևէ ձևով չէին հակասում կամ չէին հերքում պաշտպանության նախարարության կողմից դրան նախորդող, ինչպես նաև դրան հաջորդող տեղեկատվության, ասեմ ինչի, որովհետև եթե ուշադիր կարդանք մեր հայտարարությունը, մեր մեթոդը փաստերից ծանոթացման բնակիչների հետ եղել է հանդիպումները, այսինքն ներքին հանդի բնակիչների, բնակավայրի բնակիչների, վարչական ղեկավարի հետ եւ այլ պաշտոնատար անձանց հետ։ Եվ մենք ինչ էինք արձանագրել, եւ մենք արձանագրել էինք, որ բնակիչները ասել էին, որ այդ շարժերը, վրանները, շարժը նորեն տեսնում, եւ նաեւ խնդիր էին բարձրացրել, որ ռիսկեր կան արդեն գյուղատեղից ավելի հեռու տեղակայված հուշակոթողի եկեղեցու հարակից տարածքը որպես արոտավայր իրենց կողմից օգտագործելու առումով։ Ինչ էր ասել պաշտպանության նախարարությունը, կարծում եմ արժե մեկ անգամ ևս հստակեցնել, թե պետ այս օրերին բազմաթիվ առիթներ եղան, բայց կարծես թե այս հակասությունների փոթորիկը դեռ շարունակվում է, այսպես արհեստականորեն պտտվել։ Պաշտպանության նախարարությունը առաջին և երկրորդ հատկապես հայտարարությամբ ասել էր, որ այդ դիրքերը նորեն սկսել ակտիվորեն կահավորվել և օգտագործվել, այսինքն մեր ասած բնակիչները նորեն տեսել և նորեն սկսել ակտիվորեն կահավորվելը իրար չէր հակասում հակառակը, դրանք միմյանց ամրապնդող հայտարարություն էին։ Մենք նաև մեր հայտարարության մեջ ասել էինք, որ արձանագրել էինք, որ մեր IT նախորդող օրը, թե մարզպետը և թե կարծեմ թե այդ ուղղությամբ զինված ուժերի հրամանատարության ներկայացուցիչները հանդիպում էին ունեցել բնակիչների հետ, որոշ հարցեր էին քննարկել, բայց նաև մենք մեր այսպես առաջարկությունների մեջ ներառել էինք, որ ցանկալի է, անհրաժեշտ է, որ պաշտպանական գերատեսչության պատասխանատուները, զինված ուժերի ներկայացուցիչները, ովքեր շատ ավելի այսպես արժանահավատ են, վստահություն են ներշնչում սահմանամերձ բնակիչների հետ, այդ շփումները չլինեն դեպքից դեպք, այլ լինեն կայուն կապ, որը կամրապնդի մարդկանց մոտ թե անվտանգության զգացումը և թե նաև բանակ համայնք կապը, ինչը կարևոր է։ Գիտեք, Նարեկ, ես կդժվարանամ որևէ ձևով կոորդինատներին չտիրապետելով հատուկ տեղեկատվության, որը նաև որոշակիորեն անհասանելի է մարդու իրավունքների պաշտպանին և ընդհանրապես մյուս պաշտոնատար անձանց բացառության պաշտպանության նախարարության որևէ հայտարարություններ անել։ Կարծում եմ պաշտպանության նախարարության հայտարարությունը այդ առումով շատ հստակ էր ասելու, որ որտեղ են այդ դիրքերը, որքան հեռավորություն են ներքին հանդ նոր բնակատեղից և այլն։ Կարծում եմ այդ հարցերը իրենց պետք է ուղղել։ Ես կարծեմ, թե այո, մեր խումբը բնակիչների հետ է հանդիպել և մենք կապի մեջ ենք ներքին հանդի բնակիչների հետ, բայց գիտեք, ձեր ձևակերպումը կարծեմ վստահ չեմ կարող պնդել, պարոն Պապիկյանը բնակիչների արձագանքի մասին է 5-րդ շարասյուն ասել, թե կոնկրետ ինչ-որ պատգամավորի հարցին, ենթադրում կառավարության հետ հարցու պատասխանը։ Կներեք, ես ներողություն, քանի որ ծանոթ չեմ լսել պարոն Պապիկյանի արձագանքը և իրավիճակին, ենթադրում եմ կառավարության հետ ազգային ժողովի հարցու պատասխանի մասին է, որտեղ պատգամավորներն են հարցերը բարձրացնում։ Կարծում եմ այս առումով պարոն Պապիկյանը միշտ բաց է և պաշտպանության հաստատություններ, գերատեսչություններ կարող է մեկնաբանություններ ներկայացնել։